Ո՞րն է մեր գլխավոր խնդիրը։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանի իշխանությունների թույլտվության պայմաններում Թուրքիան պայմաններ է առաջ քաշում, փորձում է Ադրբեջանի հետ կապված հարցերը սարքել նախապայման, միաժամանակ հայտարարություններ անում, որը որևէ ձևով չի բխում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման տեսանկյունից, բայց այդ պարագայում եւս Հայաստանի իշխանությունը փորձում է փակել իր աչքերը, հանրությանը այս դիսկուրսը տնային լրիվ այլ ուղղությամբ, այսինքն ձեր հարցադրման մեջ եղած ռեալ պոլիտիկից մի կողմ, եւ նաեւ դրանով է պայմանավորված, որ մի կողմից այդ բանակցություններում մենք չունենք, այսպես ասեմ, հորիզոնական հարաբերություններ, կա ուղղահայաց Թուրքիա եւ Հայաստան իշխանություններ այդ հարաբերությունում, եւ երկրորդը, ըստ էության, Հայաստանի մոտեցումները այս գործընթացում ներկայացված չեն։ Կա թուրքական պահանջներ եւ Հայաստանի իշխանություն, որը փորձում է տեղավորվել այդ պահանջների կամ նախապայմանների շրջանակում։